Առաջին հյուրերն ենք ողջունելու, խոսելու ենք մաքսային ծառայության բարեփոխումների մասին եւ մեր տաղավարում է Սամվել Ղազարյան, Հայաստանի Հանրապետության ՊԵԿ մաքսային հսկողության վարչության նախնական մաքսային հայտարարագրերի հսկողության բաժնի պետը եւ Էմիլիա Նավոյանը Արևմտյան մաքսատուն վարչության ուղևորների մաքսային հսկողության 3-րդ բաժանմունքի գլխավոր մաքսային տեսուչ։ Բարև ձեզ։ Բարի լեզ։ Շնորհակալ ենք, որ եկել եք մեր տաղավար եւ քննել ներկայացնեք, թե ինչ բարեփոխումների մասին է խոսքը։ Մենք ինքն շնորհակալ հրավերի համար, ներկայումս պետական եկամուտների կոմիտեն մեծ բարեփոխումների գործընթաց է սկսում, կապված մաքսային ծառայության համակարգ ընդունվելու հետ, որով նախատեսվում է նոր ընդունվողների համար նոր կարգ, ինչը իրենց հնարավորություն է ընձեռում համակարգ ընդունվելուց առաջ անցնել դասընթացների պատրաստման փուլ, որը բաղկացած է տեսական եւ գործնական մասերից։ Այդ ամենը անցնելուց նախ սկսեմ, որ միջև դասընթացի անցնելը հավակնորդները պետք է անցնեն թեստավորում եւ բարեվարկության թերթիկ լրացնեն, որի ընթացքում կընտրենք դասընթացի մասնակիցներին։ Ինչ առավելություն է տալիս դասընթացի մասնակից լինելը ՊԵԿ համակարգում ընդունվելու ժամանակ? Նշված աշխատակիցները, աշխատանքի հավակնորդները արդեն աշխատանքի անցնելուց կունենան բավարար գիտելիքներ, բավարար մակարդակի գիտելիքներ տեսական գործնական առումով, ինչը իրենց հետագա աշխատանքի ընթացքում մեծ օգնություն կլինի։ Տեսեք, տեսական պարապմունքներից հետո գործնականի ժամանակ իրենք հնարավորություն կունենան լինել սահմանային հսկիչ կետից մինչև երկրի ներսում տեղակայված մաքսային մարմիներ, կենտրոնական ապարատի աշխատանքը տեսնեն ու ավելի պատրաստված անցնեն իրենց բուն ծառայական պարտականություններին։ Իրականում ինչով այս հնարավորությունը լավ, իմ օրինակով ասեմ, Էմիլիան իր օրինակով ցանկացած նոր մաքսավոր տեսուչ կարող է փաստի, երբ որ ինքը առաջ անգամ ընդունում է աշխատանքի, ինչքան էլ տեսական գիտելիքներ ունենա մաքսային օրենսդրության, այլ ենթաօրենսդրական ակտերի վերաբերյալ, միևնույնն է, դա բավարար չի լինում պրակտիկ աշխատանքային գործունեություն ծավալելու համար։ Ժամանակ է պետք, որպեսզի տվյալ մարդը տիրապետի իր աշխատանքին, աշխատանքի պրակտիկ հատվածին, առօրյան հանդիպումներին։ Բոլոր աշխատանքներում էլ այդպես է, հա, կա թեորիան, կա պրակտիկան։ Իսկ ինչ այս ինչպես է ընդունելությունը, այսինքն ինչն է փոխվելու, ներկայացրեցիք, բայց ինչ այս ինչպես է ընդունվում հետաքրքիր։ Ընդունելության կարգը նախատեսվում է փոխել արմատապես։ Նախկինում ընդունելությունը իրականացվում էր թեստավորման եւ հարցազրույցի միջոցով, այսինքն նախորդ տրված իրավական ակտերի շրջանակից կազմվում էին թեստավորման հարցեր, հետագայում թեստավորման փուլը հաղթահարած մասնակիցները անցնում էին հարցազրույցի փուլը, որը հաղթահարելուց հետո կարող էին նշանակվել համապատասխան պաշտոններում։ Այսինքն ընդհանրապես տվյալ իրավական ակտերին ծանոթ լինելով կարող էին ընդունվել աշխատանքի, իսկ այս դեպքում կարող են նաև ձեռք բերել գործնական գիտելիքներ, գործնական հմտություններ, ինչպես նաև շեշտը դրված է լինելու նաև սպասարկման եւ հոգեբանության հիմունքների, բարեվարկության համակարգի, էթիկայի եւ վարքագծի կանոնների դասավանդմանը, այսինքն բացի մասնագիտական գիտելիքներից նաև դասավանդվելու են այս թեմաներով դասընթացներ են անցկացվելու։ Ինչպես նաև սա շատ լավ հնարավորություն է կարճ ժամանակահատվածում անվճար հիմունքներով ձեռք բերել նոր մասնագիտացում։ Իմ տարբերակով ասեմ, ես օրինակ համալսարանում 6 տարի սովորելով եմ տվյալ մասնագիտացումը ձեռք բերել, մաքսային գործ մասնագիտությամբ եմ ավարտել, իսկ այս հնարավորությունը թույլ կտա անձանց, ովքեր ունեն ուղղակի բարձրագույն կրթություն, 18 տարի նրանց լրացածը հանդիսանում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ եւ տիրապետում են հայերեն լեզվին, կարող են դիմել, անցնել թեստավորման փուլը, լրացնել բարեվարկության թերթիկ, այնուհետեւ հարցազրույցի միջոցով կընտրվեն դասընթաց մասնակիցները, իսկ դասընթացները կանցկացվեն տեսական մասը նախատեսվում է անցկացնել մոտ 5 շաբաթյա տևողությամբ, 85-ից 95 ժամ ակադեմիական ժամ տևողությամբ, իսկ գործնական մասը տևելու է 10 շաբաթ, անցնելու են մաքսային գործառնությունների բոլոր փուլերով, 70%-ը անցնելու են այն ստորաբաժանումներում, որոնց հաստիկների համալրման համար տվյալ մրցույթը հայտարարված է, իսկ 30%-ը արդեն տարբեր սահմանային անցակետերում նույնիսկ, որպեսզի ծանոթանան բոլոր փուլերին, այսինքն ընդհանուր գիտելիքներ եւ ընդհանուր տեղեկատվություն
տեղեկացվածություն ունենան։ Որ մասնագիտությունների տեր մարդիկ կամ բազային գիտելիքներ ունեցողները կարող են դիմել եւ անցնել այս վերապատրաստման դասընթացը։ Մասնագիտությունների մասով սահմանափակումներ չկան, ուղղակի բարձրագույն կրթություն ունեցող Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, ինչպես նշեցի։ Բազայում որ մասնագետների խնդիրը կա ավելի շատ։ Օրենսդրական առումով որևիցե պահանջ չունենք, որ տվյալ տեսուչը պետք է լինի իրավաբան կամ տնտեսագետ։ Բայց հաշվի առնելով, որ մաքսային համակարգն ու իրավապահ համակարգը եւ հիմնականում տնտեսագիտությունն է շատ հարկավոր, բաց իրավապահ համակարգներից մենք ապահովում ենք նաեւ երկրի տնտեսական անվտանգությունը։ Իմ սուբյեկտիվ կարծիքով ցանկալի կլինի օրինակի համար, որ տվյալ անձը տիրապետի տնտեսագիտությանը լինի բազային տնտեսագետ, բայց այնուամենայնիվ այս ամենը ոչ մի խոչընդոտ չի հաղթանում, որ նույն, չգիտեմ, նույն ընթացակարգը կարող անցնել լեզվաբանը ու հավասար պայմաններով տնտեսագետի իրավաբանի հետ հավասար պայմաններով մասնակցի ամբողջ դասընթացին։ Այսինքն առաջնահերթություն չունի մասնագիտությունը որևէ։ Ասացիք, որ բարեփոխումները հիմքային են լինելու, հա, եւ կան հիմա աշխատողներ, ովքեր աշխատում են Մաքսայնում, ես իմ այլ գործունեության առումով մեկ-մեկ լինում եմ Մաքսայնում, աղջիկների առումով ամեն ինչ շատ նորմալ է, բարեկիրթ է, բայց տղաների դեռ կային հին մնացած արի աղբերես իրավիճակը։ Այ ինչպես ենք փոխելու այս մարդկանց վերաբերմունքը քաղաքացիներին եւ ինչպես է լինելու այն մարդկանց ճակատագիրը, ովքեր հիմա աշխատում են եւ օրինակ չեն ուզում անցնել եւս մի տեստավորում։ Ինչպես Էմիլիան նշեց, դասընթացի շրջանակներում իրենց ուսուցանվելու են նաեւ քաղաքացիների սպասարկման գործընթացը։ Այսինքն պլյուս դրան բարևարկության թերթիկ ասվածը մեզ հնարավորություն է ընձեռնելու հասկանալ տվյալ մարդու բարևարկության, դաստիարակության աստիճանը, թե ինչպես նա կարող է սպասարկել քաղաքացիներին։ Չպետք է մոռանանք, որ մաքսային ծառայության դեմքով է սկսում երկրի ճանաչողության գործընթացը։ Առաջի ծառայություններից մեկն է, երբ ՀՀ մոտ գործող ցանկացած անձ ծանոթանում է տվյալ երկրի հետ ու մեր կերպարով պատկերացում է կազմում տվյալ երկրի մասին։ Հիմնականում այս փուլն է դրա, այս գործիքը կազմնադրված դասընթացի ժամանակ եւ բարևարկության թերթիկով հնարավոր է նույնիսկ լինեն հոգեբաններ, հոգեբանի կարծիքը զուտ խորհրդատվական կարծիքի է լինելու թեստավորումից հետո, բայց ինչը մեզ կօգնի որոշակի պատկերացում կազմվել տվյալ մարդու վարքագծի էթիկայի խառնվածքի մասին։ Այս պահին աշխատողները պարտավոր են անցնել վերապատրաստում եւ տեստավորում, որպեսզի շարունակեն իրենց աշխատանքը, թե ոչ։ Տվյալ ընդունելությանը կարող են դիմել նաև այս պահին աշխատողները, դա առաջ խաղացման, ինչպես նաև ստորաբաժանումը փոխելու հնարավորություն կարող են ձեռնել նրանց, բացի այդ մաքսային ծառայության մասին օրենքով մաքսային ծառայողները 3 տարին մեկ պետք է վերապատրաստվեն, եւ այդ վերապատրաստման դասընթացները նույն ձևաչափով են կազմակերպվելու, այսինքն բոլոր մաքսային ծառայողները նախատեսում է, որ պետք է հետագայում անցնեն այս փուլերով, սակայն փոփոխություններ դասընթացները կազմակերպվելու են ներկայումս այն ստորաբաժանումների համար, որոնք ենթարկվում են կառուցվածքային փոփոխությունների։ Այս դասընթացներին բնականաբար դուք արդեն ունեք այն թիվը, որ այդ թվով պետք է մասնակիցներ ունենաք, ինչ թվի մասին է խոսքը, եւ թեստավորումից հետո են ընտրվում դասընթացի մասնակիցները վերջնական, թե եւս մեկ փուլ կա, որ պետք է հաղթահարեն։ Դասընթացի կոնկրետ թվի մասին, որ տեղեկություն ունեք, հիմա չհայտնեմ, լրացուցիչ կտեղեկացնենք, բայց թափուր տեղերից ավել են լինելու դասընթացի մասնակիցների քանակը, որոշակի սահման ունենալու ենք, որ առնվածքին մասնակիցների մոտ առավել 70%-ը համալրվի, մյուս մասնակիցների մասը կհամալրեն, այսպես ասած, մեր ցուցակները դասընթացի արդյունքներում, ինչը կապված է փուլային ձեր ասած համալրման հետ։ Սկզբնական շրջաններում կուսումնասիրենք քաղաքացիների ներկայացած փաստաթղթերը, անձնագիր, նույնականացման քարտ, բարձրագույն կրթություն հավաստող փաստաթղթեր, այն քաղաքացիները, որոնք հավաքնեն այնպիսի ծառայության պաշտոնի, որոնք իրենց օրենքով ենթադրվում են նաև աշխատանքային ստաժ, պետք է ներկայացնեն նաև համապատասխան աշխատանքային ստաժը հավաստող փաստաթղթեր, կարևոր նախապայման է նաև օտարլեզվի իմացությունը։ Պետք է ներկայացնեն օտարլեզվի համապատասխան մակարդակին տիրապետելու մասին սերտիֆիկատ,
Եվ համակարգչային գիտելիքների վերաբերյալ սերտիֆիկատ։ Հասկանում ենք, որպեսզի բարդություններ չառաջանան այդ սերտիֆիկատները ներկայացնելուց, մենք իրենց հնարավորություն ենք ընձեռնում թեստավորման միջոցով, որը կկանցկացվի մեր ուսումնական կենտրոնում, ստուգելու իրենց օտարալեզուների իմացությունը և համակարգչային գիտելիքների իմացությունը։ Տեղի ունենա թեստավորում, պարզ հարցերն են լինելու, որպեսզի կարողանանք սենց մի քիչ խմբագրենք ընդհանուր պատկերացում ունենանք բոլոր դիմորդների մասին։ Այդ պարզ տեստավորումից ու բարևարկության թերթիկից հետո կսկսեն արդեն դասընթացների փուլը, ու դասընթացները հաջողության հաղթահարածները կընդգրկվեն մեր ցուցակներում վերջնական, որից արդեն տեղի կունենան համապատասխան նշանակումները, իրենք 3 տարի ժամանակ կունենան այդ ցուցակում լինելու ընթացքում, 3 տարվա ընթացքում կստանան համապատասխան առաջարկներ։ Այսինքն, եթե չունեք սերտիֆիկատներ, հոգ չեք կարող, որպես ասած, սերտիֆիկացվել հենց քննությունների ընթացքում։ Հենց քննությունների ընթացքում։ Որքանով է գրավիչ մաքսային ծառայողի աշխատանքը։ Նկատի ունեմ աշխատավարձի չափը, սոցիալական, հա, ինչ-որ առավելություններ եւ այլն։ Մաքսային ծառայության սոցիալական վարձատրությունը կարգավորվում է պետական ծառայողների պաշտոն զբաղվածության անձանց մասին օրենքով, թե որքան է գրավիչ կամ որքան գրավիչ չէ, դա սուբյեկտիվ պատասխան կլինի իմ կողմից, կարգավորվում է նույն իրավաչափ, իրավական հարաբերություններով, ինչ այլ ծառայությունների։ Ուզում եմ մոտիվացնել ուղղակի մեր դիտող հեռուստատեսողներին, որ գան դիմեն։ Գոհեք դուք ձեր աշխատանքից։ Հայտարարության մեջ նշված է, որ աշխատավարձը 250,000-ից մինչև 750,000 դրամի սահմաններում է։ Դա նշված է հայտարարության մեջ։ Եթե դուք էլ ուզում եք անցնել աշխատանքի ՊԵԿ-ում, Հայաստանի Հանրապետության ՊԵԿ ուսումնական կենտրոն գտեք և ձեր դիմումը նույնպես ներկայացրեք, մասնակցեք դասընթացներին, ձեռք բերեք սերտիֆիկատ և անցեք աշխատանքի։ Շնորհակալ եմ ձեզ, որ տաղավար ողջունում ենք ձեր բոլոր գործընկերներին, իհարկե բարի ծառայություն մաղթում բոլորիդ, որ նաև քիչ հանդիպեք, մի քիչ խարդախուտ սյուն ուզեցող անող մարդկանց հետ, որովհետև հանգիստ աշխատանք լինում են այդպիսիները, որ ինվոյսները նկարում են գալիս են, հետո ձեր գործընկերները երկար փորձում են հասկանան, թե ինչ արժի իրականում այս ապրանքը։ Շնորհավորում ենք բոլոր նրանց, ովքեր հենց նոր որոշեցին անցնել ՊԵԿ-ում ծառայության, այո, գտեք ուսումնական կենտրոնը, անցնեք քննությունները, չէ, սերտիֆիկացվեք և անցեք ծառայության, ինչու ոչ։ Այժմ լուրեր, որոնց հետո կվերադառնանք եթեր։